Մայր Աթոռի տեղեկատվական համակարգը հանդես է եկել հայտարարությամբ։ Հունիսի 27-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների ուժեր մուտք գործելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի և Վեհարանի տարածք փորձել են ձերբակալել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, ով Մայր Աթոռ էր ժամանել քահանայից տարեկան ժողովի առիթով իբրև հավաքի համակարգող։ Չնայած այն հանգամանքին, որ Միքայել Սրբազանը պատրաստակամություն էր հայտնել մեկնել քննչական կոմիտե և փորձում էր իրավապահ մարմինների ներկայացուցիչների հետ նստել մեքենա, քաղաքացիները և ներկա հոգևորականները բողոքի ձայն բարձրացրեցին, տեսնելով դիմակավորված ԱԱԾ և ոստիկանության ծառայողների մեծ հոսքը։ Համայն հայության հոգևոր կենտրոնում իրավապահների կողմից դրսևորված պահվածքը, ուժի կիրառումը քաղաքացիների հանդեպ դատապարտելի է և անընդունելի։ Միքայել Սրբազանը հակառակ որ պատշաճ կարգով չի ծանուցվել, կայացրել է որոշում և չխուսափելով ներկայացված պահանջից կմեկնի Երևան ներկայանալու քննչական կոմիտե։ Մայր Աթոռը հորդորում է ժողովրդին չտրվել սադրանքների, պահպանել զգոնությունը և շարունակել իրենց սատարումը օրինական բոլոր միջոցներով, ասվում է Մայր Աթոռի հայտարարության մեջ։